Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի հետ համատեղ ներկայացնում են. Երգում են տիկնիկները։ Աղրաղա! Ողջույն, իմ սիրելի փոքրիկներ! Ես գիտեմ, որ դուք մեզ շատ եք կարոտել։ Մենք էլ ձեզ ենք կարոտել։ Մինչ կհանդիպենք թատրոնում, այսօր մենք միասին երգենք ծուղրուղու ներկայացումից երգեր։ Պատրաստ եք։ Ծուղրուղու! Գնացինք։ Կտանից հենց որ դուրս հանես, հազար ճանապար է բացվում, վազում են նրանք, ուր որ դու ասես, այնտեղ ուր որ քեզ են սպասում, մտիր այգի բանջարանոց հանդուղով, դաշտու ուրակ ընտրիր ճամփանք ես տանով, ու հնչեցրու երգերը դուրախ. Հասնես սուր կամենաս, սուր կամենաս, հյուր կլինես, օրդ բացվեց մի ուշանա, թե չէ, էլ չեն սպասի քեզ, թե չէ, էլ չեն սպասի քեզ. Կեցեք երեխաներ, չմոռանաք նկարել ձեր սիրելի հերոսներին և տեղադրել մեկնաբանություններում։ Լավագույն նկարների հեղինակներին սպասվում են անակնկալներ տիկնիկային թատրոնի կողմից։ Հաջողություն։